Եթե նման ինֆորմացիա կա առնվազն, պետք է ճշտվի, ուղղակի ստեղ անգործություն։ Մենք իրավասություն չենք մտնել, մենք ամբողջ այս ընթացքում չենք խոչընդոտել ավականու նիստերին, չենք միջամտել, համայնքապետի սենյակ մտնելու իրավասություն չունենք, որովհետև համայնքապետի սենյակը հավասարեցված է բնակարանին, այնտեղ մուտք գործել է եւ այլն։ Խնդրահարույց կողմեր ունի, բացի այդ մի քիչ բան է էլի ստացվում, ի՞նչ նշանակում մտնենք համայնքապետի սենյակում, զուգահեռ մանգանք մանին, աշխատակազմի ղեկավարին։ Մենք քրական հետապնդում, այո, ինձ եկավ ինչ որ մեկը ասեց, ես քրական հետապնդում իրականացնող մարմիններին, ասի չկա, չէ, դուք էլ չեք գտնում, ասի չէ, ասի ես ինֆորմացիա ունեմ, որ զուգահեռում է։ Կարակ ես ստացված տվյալը իրացնեք, հա, ընդունեք դա որպես օպերատիվ տվյալ, մուտք գործեք զուգարան եւ ստուգեք այդ ինֆորմացիայի ճշմարտացիությունը։ Հիմա ես այդ աղջիկը, որ պատրեց այդ արձանագրությունը, ես էլի փորձեցի բանակցել ոստիկանության ներկայացուցիչների հետ, խնդրել, որ այդպես բաներ պետք չի անել, գնան փոխանցեն, որ այդ աղջիկը գա նորմալ ստորագրի ստանա։ Հիմա այդ աղջիկը, որ գա նորմալ ստորագրի ստանա, մենք միստը ավարտված կհամարենք դուրս կգանք ստեղից։ Հիմա ամբողջ խնդիրը, ասեմ էլի, Զարոյանի խնդիրը ինչա, ինքը արհեստական խնդրեմ դառավ։ ԿՊ-ի ենթադրաբար ԿՊ-ի ավականիներին ասում է, որ եթե Զարոյանը կախարդական է իր ստորագրությունը, եթե Զարոյանը ստորագիր ստանա, ուրեմն վերջ, այս ավականի նիստը ավավեր է։ Առանց հաշվի առնելու, որ ավավերության նման պահանջ գոյություն չունի։ Հիմա որ իրանք պահում են արհեստականորեն, չեն ցողում Զարոյանը դուրս գա։ Ընդհանուր մտնոլորտը լարվում է, այն ներքևի ժողովուրդն էլ, որ կտրված են ստեղից կոմունիկացիայի առումով։ Իրանք ասում են, որ իրոք, եթե Զարոյանին հիմա չգտնենք, ամեն ինչ կորած է։ Ու այս լարվածությունն ավան, դրա համար ոստիկանները խնդրեցինք, որ այդ լարվածությունը բնական ձևով թոթափելու միակ նորմալ տարբերակը աշխատակազմից մեկը գա, հաստիկով աշխատող ստորագրի ստանա, մեր օրինակի վրա ստորագրի, իրանց օրինակը ստանա։ Մենք մեկա ծանուցելու ենք, պոչտայով եք ծանուցելու, հետադարձ նշումով, պատվիրված նամակով ծանուցելու ենք, դա ծանուցվելու է։ Դուք ինքներդ եք արձանագրել, որ այդ արձանագրությունը կա։ Դուք ինքներդ տեսախցիկներով վստահ եմ արձանագրել եք, որ այդ աղջիկը ստանում է, հետո պատրում է։ Այսինքն իրանց արածը մանկամատությունը ընդհանրապես, բայց իրանց մանկամատությունով լարվածության այնպիսի ֆոն է ստեղծում, որի տակից իրանք դուրս չեն գալու։ Ներողություն, հնարավոր է, քանի քաղաքացիական պայմանագրի բացյան համները հայտարարեցին, որ այս ամենը ինչ որ տեղի ունեցավ թեփ կատակությունը իրենց նորոշման եւ իրենք փաստաբան են հրավիրել այն բոլորը։ Կարող է այնպիսի գործընթաց սկսվել, որը որ այս ամենը չերած համարի եւ նոր Ես իրանց փաստաբանի փոխարեն թույլ տվեք չմտածեմ, իրանք ինձ վստահորդներ չեն, իրանց փաստաբանը եթե ինչ-որ նկատում այս ամենը իրավական, դե հիմա կարող ենք օրինակ վարչական դատան դիմեն, ասեն ես գործընթացի բան, գործընթացի արդյունքում ընդունված որոշումները օրինակ անհավեր ճանաչեք, մենք էլ գնալու ենք դատարան, փորձելու ենք մեր դիրքորոշումը պաշտպանել, որ ես գործընթացը լրիվ իրավական էր, իսկ ես գործընթացում ինչը որ իրավական չէ, դուք տեսախցիկներով ֆիքսել եք ավականու անդամներին առևանգելը եւ այլն եւ այլն, էլի։ Ավելի լավ, եթե ավելի լավ, հեսա կճշտենք, ավելի լավ, եթե իրանք նման գործընթաց սկսեն, մենք եւս մեկ անգամ այս սախ պրոցեսը կհանրայնացնենք ու բոլորը կտեսնեն եւս մեկ անգամ, թե ինչա կատարվել այսօր ավականում։ Հեսա փորձեմ ճշտեմ դնամ։ Մեր ներկայությամբ չկա։ Չգիտեմ, ձեր ներկայությամբ